սեպտեմբերի 14-ին դեսպան Քիմը նշեց, որ հստակ նշվել է, որ ուժի կիրառումը Լեռնային Ղարաբաղում անընդունելու է։ Շաբաթներ անց Ադրբեջանը սկսեց ռազմական հարձակում։ Ինչ կանեք, եթե վերջին իր հանձնառություններն էլ չկատարի Ադրբեջանը և ոտնձգություններ թույլ տա Լեռնային Ղարաբաղի մարդկանց նկատմամբ։ Եկեք առանձնացնեմ ձեր հարցի երկու մասերը։ Նախ, մեր ուշադրության կենտրոնում հենց առաջիկա ժամանակահատվածն է քաղաքացիական անձանց վիճակը Լեռնային Ղարաբաղում և ինչ որպես միացյալ միջազգային զարգացման գործակալություն մենք մեր ուշադրությունը միտված է քաղաքացիական անձանց բարեհարության ապահովմանը և մենք Or have not been able to get access. Եվ մարդիկ չեն կարողացել դուրս գալ եւ նրանց հասանելի չեն եղել սննդամթերք եւ այլ պարագաներ եւ այս հարցը մեր անմիջական ուշադրության կենտրոնում է եւ ես անձամբ եւ ԱՄՆ կառավարության մյուս գործընկերները եւ մենք նաեւ գալով այստեղ Հայաստանում ավելին ենք իմացել այս իրավիճակի լրջության վերաբերյալ եւ տեսել տեղեկացել ենք թե ինչի ինչերի միջով են անցել Լեռնային Ղարաբաղի մարդիկ եւ երկրորդ մենք կոչ ենք արել անհապաղ independent access անկախ անարգել մուտքի հնարավորություն ապահովել դեպի Լեռնային Ղարաբաղ այսինքն իմ խոսքում ես շեշտեցի նաև տեղում տեսնելու ստուգելու հնարավորությունը ցանկացած պարագայում ցանկացած անգամանքում երբ զինված ուժերը քաղաքացիական տարածքներում են հայտնվում հատկապես մի այնպիսի տարածքում որտեղ այնպիսի իրավիճակ եղել, որը և բացարձակ անհրաժեշտություն է, որպիսի լինեն անկախ աչքեր, անկախ ականջներ, որոնք տեղում կտեսնեն, կփաստագրեն իրավիճակը և նաև կփորձեն կանխել։ Մենք գիտենք սա որպես մի երկիր, միացյալ նահանգները, մենք լինել ենք այնպիսի իրավիճակում, երբ եղել ենք հակամարտության մեջ այլ երկրի հետ և անկախ նրանից, թե ինչպիսին են մտադրությունը, շատ կարևոր է, որպիսի տեղում լինի ազատ մամուլ, տեղում լինեն անկախ դիտորդներ, որոնք կարող են լույս սփռել այն գործողությունների վրա, որոնք ոչ միայն զինվորական ուժերի, զինված ուժերի, այլ նաև ընդհանուր իրավիճակի վերաբերյալ եւ մենք շատ իսկապես շատ կարևոր է, որպեսզի ապահովված լինի նաև հաշվետվողականության ապահովման առումով։ Դուք նշեցիք պետքարտուղարի տեղակալ Քիմի հայտարարությունը, որտեղ նշված էր, որ զինված ուժի կիրառումը անընդունելի է, նույն բանը ասվել է պետքարտուղար Բլինքենի կողմից, բայց այդ ուժը կիրառվել է եւ մենք դիտարկում ենք, թե ինչը կարող է լինել պատշաճ արձագանք դրան եւ ինչպես պետքարտուղարի տեղակալ Քիմը նշեց, մենք վերանայում ենք մեր անվտանգային աջակցությունը, բայց ես որևէ եզրահանգում այս պահին չեմ ուզում ներկայացնել ամերիկյան արտաքին քաղաքականության եւ միացյալ նահանգների արձագանքի վերաբերյալ եւ հետո նորից կապված ապագայի հետ մեր դիվանագիտական դաշտում եւ տարածաշրջանում մեր դիվանագիտությունը երկկողմ դիվանագիտության համատեքստում Հայաստանի ու Ադրբեջանի հետ մենք նորից շատ
հստակ նշում ենք, ինչպես դա արվել է նաև ՄԱԿ-ի ՄԱԿ-ում, մենք աջակցում ենք Հայաստանի ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը և ժողովրդավարությանը։ Ես չեմ կարող նշել, թե ինչ կարող են լինել հետևանքները դրա հետ կապված խախտումներին, բայց մենք միասին ուզում ենք շեշտել, որ դրանք անխախտելի սկզբունքներ են։